Երկար չէի կողմնորոշվում, թե ինչպես սկսեմ միտքս։ Այս անգամ կխոսեմ առանց նախաբանների, որովհետև ինչքան հետ եմ նայում, այնքան կյանքս նախաբանը հիշեցնում։ Չսիրեցի, այդպես էլ չսիրեցի ծննդյանս օրը, չսիրեցի, որովհետև ի վերուստ ամեն ինչ սխալ էր կանխորոշված, որովհետև հենց այդ օրը մարդիկ, ովքեր ամենաթանկն ու կարևորն էին ինձ համար, ովքեր ուղղակի պարտավոր էին ձեռքը սամուր բռնել, բաց թողեցին այն, ուղիղ անդունդի եզրին։ Չսիրեցի, որովհետև մարդիկ, ովքեր իմն էին ճակատագրով, ովքեր պիտի կողքիս լինեին ամենադժվար պահերիս, կյանքի սև գրիչով այնպես վարժ ու հստակ խզբզեցին այդ նույն ճակատագիրս, որ ոչ մի ջնջոց էլ երբեք չջնջեց։ Չսիրեցի, որովհետև հենց այդ օրը ինձ օտարացրեցին ինձանից, որովհետև դրանից հետո էլ երբեք ես ինձ չգտա։ Հետո էլ որոշեցին, թե ոնց ապրեմ են կյանքը, որն իմը չէ, որն իրենք էին ընտրել ինձ համար, ու դեռ մի բան էլ շատ էին համար։ Իմ փոխարեն որոշեցին կյանքիս ամենակարևոր պահերը, որոշեցին, վերջում էլ չմոռացան ավելացնել, որ մեկ է, ինձ սիրել չի լինի, որովհետև իրականում ես սիրելու բան չէ։ Որոշեցին ու ես լուր ընդունեցի ու համակերպեցի։ Չէ, ավատացեք, չեմ բողոքում, չեմ փորձում անգամ մեղադրել և ոչ մեկին, պարզապես մի մեծ, շատ մեծ ինչու անընդհատ ճոճվում է գլխավերևումս, ու ես չունեմ պատասխան։ Գիտեմ, հիմա կասեք, որ մեղքի մեծ բաժինն իմն է, որ ինքս պիտի որոշում ներկայացնեի, որ գուցե, գուցե և այդպես է, բայց երբ ողջ կյանքդ քո փոխարեն բոլոր որոշումները կայացրած են եղել ու քեզ ուղակի տեղյակ են պահել, դե ձեռքի հետ, որ իմանաս էլի, դե ոնց չլինի քո կյանքի համար է, ավատացեք, իրոք անզոր ես լինում, այնքան անզոր, որ երբ պահ է գալիս քո եսը, անմեղությունդ պաշտպանես, քո ճիշտն ապացուցես, անգամ դրան ունակ չես լինում, որովհետև նույնիսկ շրջապատիտ մարդիկ են սովորել, որ դու պիտի լռես, լռես ու գլուխդ խոնարես անկախ նրանից, մեղավոր ես դու, թե ոչ։ Ու գիտեք ամենավատը որն է, որ դու հստակ գիտակցում ես քո սխալը, բայց լռում ես, լռում ես, որովհետև գիտեմ, շատերի հիմա կմեղադրեն թուլությանս համար, շատերը նույնիսկ գուցե չհասկանան, բայց երբ ինքս անգամ ինձ չեմ հասկանում, դուք որտեղից հասկանաք, խնդրում եմ, խիստ չդատել։ Պարզապես երբ կյանքիդ մեծ մասն անցած է, մեծ ցավով հասկանում ես, որ ապրել ես ուրիշների համար, ուրիշների որոշելով ու ցանկությամբ, հասկանում, որ ուշացել ես քո սեփական կյանքից, որ այդպես էլ այդ ճանապարհն անցար առանց քեզ, որ այդպես էլ չհատվեցին քո և եսի դուղիները, որ այդ կյանք ասվածն ապրեցիր առանց քեզ, որ